Որոշել եմ մեր թաղեցիներով հանրաքվե անցկացնենք, միանգամից անկախանանք ՀՀ-ից և պատերազմ հայտարարենք Նորվեգիային, հետո միանգամից պարտվենք, կապիտուլյացիա անենք, դառնանք Նորվեգիացի, ունենանք միանգամից նավթ, գազ, այլընտրանքային հոսանքի հնարավորություն, համել Եվրոմիության անդամ։ Իսկ եթե լուրջ արդեն էլեկտրացանցերը մեր այ էստեղն են հասցրել։ Ողջույն սիրելի բարեկամներ, Հայաստանում էներգետիկ խնդիրը սրվում է։ Օրինակ, ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, ջեկն է Հրազդանի, այսինքն ջեկի տարածքում պայթյուն է եղել և կամ 1.5 վիրավոր։ Ինչ որ ձուլարան է եղել ջեկի տարածքում։ Ես օրինակ չեմ պատկերացնում, այդ ինչ ձուլարան է եղել։ Իսկ մեր թաղում, մենք ապրում ենք Դավիթ Հաշենում, անընդհատ հոսանք չունենք, օրական մի քանի ժամ, և տատանումներ էլ է տալիս, արդեն հոգնել ենք այդ ամենից։ Մի ժամանակ ասում էին, հեք մեկն է, հրդեհվեց, հետո ատոմակայանի խնդիրները եղան, ենտեղ ստուգումներ էին արվում, որ երկարաձգվեր էքսպլուատացիայի շահագործման ժամկետը միջև 36-40 թիվ, մինչև կմտածեն, թե փոքր մոդուլային ատոմակայան դնեն մի քանի հատ, թե մեծ նորից։ Այնուամենայնիվ, մենք հասկանում ենք, որ Հայաստանի էներգետիկ համակարգը շարքից հանում են։ Ես այսօր օրինակ հայտարարություն գրեցի, ասացի, կատակ չեմ անում, բայց ինձ պետք են, հարկավոր են արևային մարտկոցներով տարբեր ֆանարիկներ, այսպես ասեմ, կամ գեներատորներ, եւ ծանոթներիցս, ընկերներիցս ասացին, որ իրենք արդեն իրենց գլխի ճարը տեսել են, գնել են բենզինով գեներատորներ, փոքրիկ գեներատորներ, 10-12 լիտրանոց, նույնիսկ մեծերել են վերցնում, բա ինչ անենք, քանի գնում է իսկապես Հայաստանում հատկապես մայրաքաղաքում իրավիճակը ավելի է վատթարանում, և դրան բացատրություն մենք չենք կարող ստանալ։ Պարզվում է, օրինակ, էլեկտրական ցանցերի հետ համագործակցող, ասենք, փոքր հեկերը կամ մեծ հեկերը կամ արևային պանելներ ունեցողները տարբեր անհատներ են, տարբեր կազմակերպություններ են, իրանք են արտադրում էներգիան, և էլեկտրացանցերը, հայկական էլեկտրացանցեր փակ բաժնետիրական ընկերությունը նրանցից գնում է և բաշխում է բաժանորդներին մեզ։ Այս խնդիրը շատ ավելի խորասուզվում է, երբ տարբեր թողարկումներում էլեկտրոէներգիայի խնդրի մասին եմ խոսել, ասել եմ, որ գուցե ձմռանը ավելի մեծանա այդ ճգնաժամը։ Այդ գրելը հանկարծ չգրեք, ինչու է ստեղծում խուճա, պանիկա, ես ներկայացնում եմ այն, ինչ որ կա։ Մյուս թեման, որի մասին կուզենայի ձեր ուշադրությունը գրավել, դա ի դեպ տուրիստական կազմակերպությունների հետ աշխատող մարդկանց համար նորություն էր։ Ես մի տուրիստական կազմակերպություն զանգահարեցի, ընկերներս Ռուսաստանից պետք է գային, Տաթև են ուզում գնան, գները էի հարցնում, ուզում էի խմբակային, և նույնիսկ Facebook-ում այդպիսի խումբ կա տուրիստների, ուրեմն գիդերի, հա, և այնտեղ մի քանի ինձ հուշումներ տվեցին, զանգելով մի կազմակերպությունում պարզվեց, որ Հայաստանի եթե քաղաքացի ես, քո համար տուրը 20%-ով ավելի թանկ է, այսինքն ավելացած արժեքի հարկ ես մուծում։ Հարցրեց, իսկ ինչու ես պետք է մուծեմ, ու ինչի, եթե Ռուսաստանի քաղաքացի է, ինքը պետք է, ասենք, Տաթև գնալու համար մուծի 16,900 դրամ, իսկ ես պետք է 20,000 ու քանի դրամ մուծեմ, հա, եթե 20% ավելացնում ես։ Ասեցին, այդպիսի օրենք կապեկն է ընդունել, ասեցի, երբ վանից, ասացին, մոտ 2 տարի կա, հետո փորփրեցի, պարզվեց, 2020 թվականին էլ է այդպիսի խնդիր եղել, բայց
ինչ օրենք էլ որ ընդունած չլինի, որովհետև հարց ու փորձ եմ անում, չեմ հասկանում, այդպես էլ այդ ինչ օրենք են կամ կանոն են ընդունել ՊԵԿ-ում, պետական երկու կամուտների կոմիտեյում, որ պետք է ես մուծեմ, ասում են դա նրա համար է, որ ներգնա տուրիզմը խթանվի, այսինքն ներգնա, այստեղ որտեղ է դրամաբանությունը, լոգիկան, չկա ոչ մի լոգիկա, այսինքն ես ՀՀ քաղաքացի լինելով ավելի թանկ պետք է վճարեմ, այդ աղջիկում հետ խոսում էի, հարց ու փորձ էի անում, ասեց գիտեք, եթե ոչ ռեզիդենտի փաստաթուղթ ցույց տակա, ասենք դուք գնում եք ձեր ընկերոջ հետ, նա ԵԱՏՄ երկրներից մեկի ուրեմն քաղաքացի է, ոչ Հայաստանի ռեզիդենտ է, ուրեմն կարող ենք մենք ձեզ էլ իրեն գնով անել, այսինքն պետք է ինչ-որ փաստաթուղթ ցույց տալ։ Ես իմ երկրում երկրորդ սորտի մարդ, կարծում եմ, հա, իդեպ եթե տուրիստական այդպիսի խմբերի հետ եք աշխատում կամ հենց այդ ոլորտում եք աշխատում, հուշեք, հետ ինչ օրենք հա, ու ինչու չեն կարող այդ կազմակերպությունները տուրիստական իրեն գնից հանել, որովհետև ինչու կլիենտը պետք է, հա, վճարի, այլ ոչ թե կազմակերպությունը, ասում են ինչ-որ դատական գործերի մեջ են եղել, դրա համար պետք է փաստաթուղթ իրենք ցույց տան, այսինքն միևնույն է, ինչ-որ օրենք գոյություն ունի, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ավելի թանկ է վճարում, քանց թե տարբեր այլ երկրների, այդ թվում ԵԱՏՄ-ի և Եվրոմիության անդամ երկրների։ Հայ, իսկապես անցած անգամ թանգարանների մասին էի խոսում, երբ որ գնում ես, օրինակ Լորվա Բերդ, նույն գներն է ինչ-որ տուրիստներին, ինչու բոլոր երկրներում իրենց քաղաքացու համար կամ ավելի էժան է, նույնիսկ ձրի է, անվճար է որոշակի օրերին թանգարաններ կամ տարբեր տուրիստական վայրեր այցելելը, իսկ Հայաստանի քաղաքացին պետք է հավասար բոլորին վճարի, այդ ուրեմն տուրիզմը ո՞նց եք նպաստում, ինչերի մասին եք խոսում, եթե օրինակ ին ծնողները թոշակառու ուզենան գնան, ինչպես պիտի, հա հիմա կասեք թոշակառուների համար ավելի ուրիշ է, չէ, չկա տենց բան, այս շատ կարևոր տնտեսությունը քայքայող օրենքների մասին եմ խոսում, եւ եթե իշխանությունները այս ոլորտում ինչ-որ բաների մասին են խոսում, ապա թող պատասխան տան, ինչու ես լինելով Հայաստանի քաղաքացի ավելի թանկ պետք է վճարեմ, այն էլ 20%։ Եվ վերջին թեման, Ալեն Սիմոնյանի մասին են այսօր խոսում, լսեցիր նարին է ինչ էին խոսում, ինչ չէին խոսում, չէ, չլսեցի, միշտ ասում եմ, կակոյ պրիվետ, տակով ի ատվետ, ասում են, բա ազգային ժողովում գիտես սրճարան են բաց է, հա ինչ անենք, ամեն խաղը խաղացինք, նախկինների ժամանակ ինչ վատ էր, այ մարդ մի հատ սրճարանի եղածի ինչ էր, էլ էին Թալանչի Սերժ Սարգսյանի ժամանակ, էդ ինչի չէիք սրճարան ընդեղ բացում, մի հատ գնայինք, նարգիլա ծխինք, ու էդ սպիտակ փոշի գրպաններս լցրած մանգայինք, բացահայտ, ինչպես ասում են, ապաշկյարա Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքում ման են գալիս մարդիկ ու հայտնի մարդիկ, իդեպ նրանց երկերը սիրում ենք, աններ չեմ տալի, ոչ մի անուն չեմ տալու, որով հետև հիմա ասում են, անուններ ինչի չես տալի, որով հետև ում որ պետք է ներքին գործերի նախարարություն, այ այն որ դուք ասում էիք Ղարաբաղսկի կլանը, հա, մի հատ էլ ձեր էիք առնում, սենց բերան ծռելով էիք խոսում, հիմա Աչաջուրի Ենոք Հավանի կլանն է, կամ պիտի Նիկոլ Փաշինյանի դասարանցին լինի, կամ չգիտեմ ով ներքին գործերի նախարար, այն մյուսի նախարար, այն իջևանցիների, հա, կլանն է սարքում, ինչու պետք է երիտասարդները հիմա թմրա միջոցների ազդեցության տակ լինեն, մենք ծնողներով ինչի պիտի վախենանք, որ սինտետիկ
թմրի թմրամիջոցները դպրոցներում, չգիտեմ, ամենուր է կա։ Ինչու ոստիկանությունը թաքցնում այդ դեպքերը։ Երիտասարդներ են զոհվում ստամոքսի մեջ, թմրամիջոցներ, ասում են, գրում են լուրերով, անհայտ բանի համար։ Հա, իդեպ Ալեն Սիմոնյանի պահով, հիմա ես էստեղ նշումներ էի արել, հիշում եք, որ կար ստորագրություն, ըստ որի Պուտինը օրինակ Հայաստան չէր գալու։ Ես էլ եմ կրկնում, չեմ նայել ու չեմ պատրաստվում նայեմ, որովհետև այն մարդը, որը ասում է, լավ են կարել Ղարաբաղը տվել ենք, դրան ինչի պիտի ես լսեմ, դուք ինչի պիտի լսեք։ Այսօր ազգային ժողովի նախագահը դուրս է գալիս ու ասում է, այո, Արցախը տվել ենք ու լավ ենք արել, լավ ենք արել, ես ենք անում, լավ ենք անում, թքում ենք վրեքներդ, ես էլ լավ եմ անում, նույնիսկ ես լրագրող, որ չեմ լսում, բայց այնուամենայնիվ ասեմ, որ նաև խոսքը ինչի մասին էր գնում այդ տեղեկությունների տարածման, որ Հայաստանի պաշտոնապես միացել էր Եվրոպայի խորհրդի ԵԽ-ի հռչակագրին, որը սատարում է միջազգային քրեական դատարանի հրամանը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի ձերբակալման վերաբերյալ։ Հասկանալի է, որ սա Նիկոլ Փաշինյանի կողմից ուղղակիորեն թշնամական ակտ էր Ռուսաստանի դաշնության ու անձամբ հենց Վլադիմիր Պուտինի դեմ։ Բայց դուք պատկերացնում եք, հիմա այն, որ ասում են Նիկոլ Փաշինյանը սրա մարդներ, նրա մարդներ, ինքը իրա խաղն է խաղում, ես անդադ ասում եմ, նա խեղճ չի, նա հարիվ չի, իր ջեբը ոչինչ չեն գցել, դա դուք եք հարիվը, որ այդպես եք մտածում, ու նենց գիտեք տարօրինակ է, որ տարիքով մեծ մարդիկ հետ ասում ես բանը, այսպես ասում են, հա ինչ է, հիմա շատ լավ, ինչն է լավ, հետաքրքիր է, այդ մեծ մարդիկ գիտակցում են, որ այդ Նիկոլ Փաշինյանի և իր խունտայի պատճառով մենք կորցրել ենք հազարավոր երեխաներ, հայրենիք են կորցրել, Արցախ են կորցրել, Հայաստանի քառորդ մարսը օկուպացվել է ադրբեջանցիներով, հիմա նորից մեկ Ռուսաստանի կողմն է, մեկ Ռուսաստանի կողմը չէ, այսօր այսպես է, այնօր այնպես է, ամեն ինչ անում է, որ Հայաստանի Հանրապետությունը ավելի արագ գահվիճի։ Այս թեմաներն էր, որոնց վրա ուշադրություն էի ուզում գրավեիք, սիրելի բարեկամներ, առայժմ կհանդիպենք։